Բարև ձեզ, ես Հովիկ Ակիլյանն եմ, կներկայացնեմ ձեզ իմ կտորը Հայաստանը։ Իմ հայրական կողմը եկել են Մշո Վարդի գյուղից, 1860-ականներին տեղափոխվել են Քիլիս, գտնվում է Սիրիայի հյուսիսում, Թուրքիայի տարածաշրջանում, մոտավորապես Սիրիայից 12 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, գործի բերումով տեղափոխվել է Քիլիս գյուղաքաղաք։ Իր անունը եղել է Գևորգ Պուտակյան, մենք եղել ենք Պուտակյան, մինչև մեր ազգանունը փոխվել է, իսկ այնտեղ արաբները հագնվում են, գլուխները ծածկում են, նույնիսկ տղամարդիկ, եւ հագնվում են գլոր օղակ, այդ կոչվում է ագալ, մեր ազգանունը եկել է այնտեղից։ 1800-ականներին ծնվել է իմ մեծ հոր հայրը, Սահակը, Քիլիս քաղաքում եւ 1900-ականներին ամուսնացել է ցեղասպանությունից ազատված մազապուր ցեղած Թագուհի Թաթարյանի հետ եւ ծնվել է իմ մեծ հայրը Քիլիս քաղաքում 1920-ականներին տեղափոխվել են Ազազ, որը սահման են հատել եւ արդեն 12 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սիրիայի հյուսիսում, Հալեբից մոտավորապես 60 կիլոմետր հեռավորությամբ գտնվող Ազազ քաղաքում, որտեղ ծնվել է իմ հայրը։ Հովհաննես Ագիլյանը իմ մեծ հայրն է եւ 1940-ականների վերջը տեղափոխվել են Հալեբ եւ իմ մեծ հայրը սկսել է Սիրիայի հյուսիս-արևելքում վարուցանքի գործունեությամբ զբաղվել եւ հաստատվել են հիմնականում Հալեբում։ Մորս կողմը եկել են իմ մորս հայրական կողմը եկել են Դորթյոլ քաղաքից, որը հայերենով նշանակում է 4 ճանապարհ, եւ մայրական կողմը եկել են Այնթաբ քաղաքից 1920-ականներին հայրական կողմը տեղափոխվել են Հալեբ։ Մորս հայրական կողմը եղել են Հալեբում շատ հայտնի Իսկենդեր Լեփեջյան, հայկական ասեղնագործությամբ զբաղվող կանայք աշխատել են հենց իր համար եւ արտադրել են հայկական ասեղնագործություններ եւ ինքը դարաձաշրջանում շատ հայտնի արևտրական է եղել հենց հայկական ասեղնագործությունները արքով եւ վաճառքով։ Իսկ մայրական կողմը Նալբանդյաններ են եղել եւ իրանք նախքան ցեղասպանություն արդեն հաստատված են եղել Հալեբում։ Այսքանը կարող եմ ես իմ արմատների մասին, իսկ իմ հայրն ու մայրը հանդիպել են Հալեբում, ամուսնացել են 1970-ականների վերջը Հալեբում, ունեմ 2 քույր եւ ես միակ ընտանիքի տղազավակն եմ։ Մեր ընտանիքի մեջ հայերենը խոսալը բարդադիր կարևորություններ պետք է հայերեն խոսայինք անխտիր, նույնիսկ եթե ինչ-որ մի բառ, որ մենք օգտագործում էինք, ինչ-որ առարկայի անունը հայերենը չգիտեինք, մեր ընտանիքի մեջ դա ընդունված էր, որ պետք է հարցնեինք մեր հոր կամ ասենք մամային պետք է հարցնեինք, որ հայերենը ինչ է, որովհետև բաբան շատ խիստ էր, նույնիսկ եթե չգիտեինք բառը, փորձում էինք բացատրելով կամ պապային ասում էինք արաբերենով արագ մեզ բացատրի այդ բառը, որովհետև ինքը մեզ փոքրուց միշտ սովորացրել է լինել հայրենասեր, լինել իսկական հայ, սովորել հայերեն։ Իսկ Հայաստանի հետ կապերը մենք բնականաբար դպրոցական դասագրքերի մեջից մենք Հայաստանի հետ բավական կապեր ենք ունեցել, ինչպես բոլորը գիտեն, սփյուռքահայերի համար Մասիս սարը եղել է շատ հայտնի կերպարը Հայաստան ներկայացնող, իմ մոտ պատկերացում միշտ եղել է Մասիս սարով, բայց արևելահայերի հետ իմ շփումը սկսվել է 1990-ականների սկիզբը, երբ հեղափոխությունը արդեն տեղի էր ունեցել, արդեն ազատ կարող էին բարեկամները այցելեին Սիրիա, ինչպես նաև դատերական խումբը 1993-2 թվականներին եկան Հալեբ եւ բնականաբար այստեղ շատ այդ պայմանները չկար, որ բեմադրություններ անեին, սկսեցին Հալեբում բեմադրություններ անել եւ շատ մտերմացան իմ ընտանիքի հետ։ Մենք հաճախ մեր տան մեջ, նույնիսկ ամիսներով եղել է, որ դպրոցից վերադառնում էինք տուն, տեսնում էինք շատ հայտնի դերասաններ մեր տունը ընթրիք, հաց եւ իրար հետ շատ մտերմիկ շփումը սկսվեց, այնտեղից սկսեց իմ
արևելահայերեն ընկալելը, հասկանալը, շփվելը եւ Հայաստանի հետ ինչ որ մի կապ արդեն սկսել էր հենց 90-ականների սկիզբը, երբ որ ես արդեն 11-10 տարեկան պատանի էի։ Հալեբում երբ հաճախ հանդիպում ես տարբեր ազգիների հետ, ասենք քուրդերի հետ, արաբների հետ, շատ արագ իրենք հասկանում են թեգուզ արաբերեն խոսալուց իրանց հետ հասկանում են տարբեր акցենտի, տարբեր խոսելավոճից միանգամից արդեն զգացվում է, որ արաբ չես եւ ինչ որ օտար ազգի ես կամ ոչ տեղացի ես։ Քուրդերի դեպքում իրականում շատ հետաքրքիր միշտ մի դեպք կա եղել, ասեմ որ Հալեբում մեքենավարերը միշտ կամ քուրդեր են կամ տարբեր ազգիներ են լինում։ Ուրեմն քուրդերի հետ լինում է մի հատ միշտ դեպք կա եղել, որ հենց իմանում են, որ որտեղից ես հարցնում են, ասում ես հայ եմ, միանգամից իրանք ասում են, եթե մենք մի քիչ գնանք ցեղասպանությունից առաջ քուրդերի եւ հայերի միջև ինչեր է տեղի ունեցել նախքան հայոց ցեղասպանությունը, իրանք ոնց որ իրանց մոտ մի քիչ խղճահարությունից ելնելով եւ պատմության հետևանքներով իրանք հիմա շատ հայերի հետ փորձում են համերաշխ շփում ստեղծել։ Ես տարիներ Հալեբում միշտ որ ասում էի հայ եմ, միանգամից քուրդերը ասում էին, օ, մենք եղբայրներ ենք, մենք բարեկամներ են, ասում եմ որտեղից մենք բարեկամներ են։ Իսկ արաբները երբ որ իմանում էին հայ ենք, հաճախ ես կարող եմ նույնիսկ շեշտել, որ 100-ից անգամ ավել նույն արտահայտությունը լսել եմ արաբներից, որ դուք հայերդ 100 տարի վերադարձել եք ոչ տեղացիներ եւ ստեղծել եք Սիրիայում մի այնպիսի ոլորտներ, ստեղծել եք տնտեսության մեծ աճ, ստեղծել եք ոչնչությունից շատ լուրջ գործունեություններ եւ մենք այսօր Սիրիայի բնակչության անունից հաճախակի, ասենք 100-ից ավել նույնիսկ դեպքեր կարող եմ ասել, որ շատ անգամներ ասել են, որ դուք մեծ ազդեցություն ունեք մեր ազգի վրա, այնտեղ կարող եմ ասել, որ շատ մեծ ոնց որ զգացմունքներ ես ապրում որպես հայ լինելով, ինչ պատմություններից անցնելով եւ այդ ոնց որ 90-ականների մասին եմ խոսում, մինչեւ 2010 թվական կամ 2008 թվական ես Սիրիա որ գնացել եմ, այդ արտահայտությունը անընդհատ որ լսում ես, շատ հաճելի զգացմունք է որպես հայ, իհարկե ես ասեմ, ես Սիրիա որ ծնվել, մեծացել, ապրել եմ, որպես օտար ազգի եմ ապրել, բայց որպես հայ ես շատ հպարտացել եմ անընդհատ այդ գնահատանքը լսելով։ Սիրիայում բնականաբար հայերը փոքրամասնություն էին, բայց խանգարող ինչ որ հանգամանքներ չի եղել եւ չենք զգացել որպես նեղություն չի պատճառել մեզ ապրելը, բայց միանշանակ զգացել ես, որ դա քո երկիրը չի, ամենապարզ սովորությունը, որ առավոտը արթնանում ես, հարևանդ տարբեր ազգի ինչ որ մարդիկ են կամ նույնիսկ պետական ինչ որ մի գրասենյակ որ գնում ես, հայերեն չեն խոսում, ոստիկանը հայերեն չի խոսում, աղբահավաքը հայերեն չի խոսում, այդ զգացմունքը միշտ փոքրուց եղել է եւ ամենափոքր բաներով դու զգացել ես, որ դա քո երկիրը չի, դու ստիպված մտածում ես հայերեն եւ փորձում ես թարգմանել խոսել այլ լեզու, որպեսզի գոյատևես։ Բայց Սիրիան միշտ բարեհամբույր երկիր է եղել մեզ, մանավանդ ցեղասպանության ժամանակ առաջի երկիրներից է եղել, որ ընդունել է հայերին եւ գոյատևել են։ Բայց ամենայն դեպս որպես հայ միշտ այդ ցանկությունը եղել է, որ ուզեցել ես, որ ոստիկանն էլ քո հետ հայերեն խոսա, աղբահավաքն էլ քո հետ հայերեն խոսա, փողոցը ցանկացած մարդ քո հետ հայերեն խոսա եւ դու հայերեն պատասխանես։ 1996-ին առաջին անգամ 13 տարեկանում ճամբարով Հայաստան ժամանեցինք, ամառ էր։ Նախ ասեմ, երբ որ հասանք Հայաստան, օդանավակայանից ոնց որ արդեն ես տարիներ յետք, երբ որ սկսեցի համեմատել իմ առաջի այցը Հայաստան կամ առաջի այցը եվրոպական կամ տարբեր երկրներ, հասկացա, որ ես տարբերությունը Հայաստան այցելելիս չէի զգացել ինչ-որ տարօրինակ նոր տեղ եմ գնում։ Երբ որ տարբեր երկիրներ ես գնում եւ նոր բաներ ես փորձում հայտնաբերես, բնականաբար նոր բաներ են, բայց Հայաստանի մասին այդքան տեղեկություն չունեի 13 տարեկանում, բայց առաջի զգացմունքը, որ հասանք օդանավակայանից այդ 21 օրը ես ինձ զգում էի շատ հեշտ է դա ասելը կամ շատ բոլորն են նույն ձևի ասում եւ իրականության մեջ այդպես է, բոլորի մոտ նույն զգացմունքն է,
Ընդհանրապես չզգացի, որտեղ ամբողջ կյանքդ ենթագիտակցաբար ապրել ես, ուզում ես դու հենց քո լեզու խոսող մի երկիր գնաս եւ հենց այդ զգացմունքն եմ ունեցել առաջի վարքյանից։ Նկատի առնելով, որ երկիրը պատերազմական վիճակից նոր էր դուրս եկել, մի քանի տարի էր, այսօրվա այդ շռայլությունները չունեին, բայց ցանկացած մարդու մենք առաջի 3 օրը մնացել ենք մի Զեյթունում մի հայ տատի մի տանի եւ բավական շատով ենք մնացել։ Ես ընդհանրապես տան մեջ ինչ որ մի պակաս սնունդից բռնած կամ օճառից կամ ոչ մի բանից պակաս բան չնկատեցի։ Իմ բարեկամների հյուրընկալությունը, մրգերի արադությունը, որ վերջը մեզ հետ ուղարկեցին այդ պայմաններում, դա շատ ողջունելի եւ շատ հարազատ ինչ որ զգացմունք էր, որ դու ոնց որ զգացել ես քո տանը, քեզ դիմավորել են, ճանապարհել են, ինչպես որ ցանկացած հյուր կուզենա իր հետ վերաբերվեն։ Շատ հետաքրքիր մի իրականություն տեղի ունեցավ իմ հետ, երբ որ վերադարձա հենց Հալեբի օդանավակայանում, եկել էին մեզ դիմավորելու իմ ծնողները, հորս առաջի հարցը, որ որպես հայրենասեր մարդ, առաջի հարցը իր որդուն, որ ինչ էր քո առաջի ինչ էր պատկերացումդ Հայաստանի հանդեպ, շատ լավ հիշում եմ, պատասխանը տվեցի, հաջորդ չվերթով, եթե հնարավորություն ունես ինձ հետ ուղարկել, շնորհակալ կլինեմ։ Հորս ժպիտը մինչև մա դեմքից իր դեմքի ժպիտը մինչև մա աչքիս արջև, որտեղ շատ ուրախություն էր եւ հուզված էր այդ մարդը, որ տենց արտահայտություն ունեցա եւ հենց հիմա որ պատմում եմ էսի իրոք փշակախվում եմ, որովհետեւ իրոք այդպես էր։ Հենց այդ դրոբեից սկսվել է իմ մոտ Հայաստանի հետ կապը, ցանկությունը։ 2001 թվականին նորից Հայաստան եկա, ես արդեն դպրոցս ավարտել էի, պետք է որոշում կայացնեի, ինչ սովորեմ, որտեղ սովորեմ։ Հայաստանը արդեն սկսել էր դրսից բավական ուսանողներ ընդունել, արդեն փորձը կար, հորս ընկերոջ երեխեքը այստեղ սովորել էին, արդեն ավարտել էին, իմ հերթն էր, որ ես պետք է գայի, ես եկա կարճ ժամանակահատվածում, մի քիչ իմ պատկերացումով իմ սովորելու ընթացքը փոխվեց, ես 21 օր մնացի ետ տեղափոխվեցի, վերադարձա Սիրիա, շարունակեցի իմ ոլորտը, այնտեղ մասնագիտացա, բայց վերադարձած րոպեից իմ մոտ արդեն ցանկության առաջի կետը դրվեց եւ հենց վերադարձա հորս հետ որպես 17-18 տարեկան պատանի, սկսեցի հաջորդ քայլերը արդեն որպես մեծ երիտասարդ, սկսեցի հետը քննարկել, թեկուզ հորս գործունեության մի մասը տեղափոխել Հայաստան, հայրս որպես մեծ արդեն իր տարիքը անցել էր, որ 0-ից ետ պետք է սկսեր ստեղծել, շատ լուրջ չէր ընդունում ինքը, բայց իր մտքի ոնց որ մի անկյունում միշտ կար Հայաստանի մասին ինչ որ մի բան, լուրջ չէինք վերաբերվում այդ փաստին, որ կարող ենք գնանք Հայաստան։ Ես ուղղակի մի քիչ sense ամբիցիոս ոնց որ ցանկություններ ասեմ, մարդկա ուզում է գնա այլ մոլորակ կամ լուսին բարձրանա, իմ մոտ ոնց որ անհնար ոնց որ մի հատ ցանկություն էր, որ անհնար բան է, բայց արդեն սկսել էր այդ ցանկությունը իմ մոտ եւ հորս հետ լուրջ քննարկում էի, բայց հայրս որպես մեծ արդեն իր տարիքը անցել էր, որ 0-ից ետ պետք է սկսեր ստեղծել, շատ լուրջ չէր ընդունում ինքը, բայց իր մտքի ոնց որ մի անկյունում միշտ կար Հայաստանի մասին ինչ որ մի բան, բնականաբար շատ լուրջ չէինք վերաբերվում այդ փաստին, որ կարող ենք գնանք Հայաստան, մինչև եկավ հաջորդ իմ գալու իսկական այդ միջոցը, որ ես կարողացա Հայաստան տեղափոխվել։ Իմ որոշումը տևել է ընդամենը 1 օր կայացնելը, պատասխան տալը, գիրակի երեկոյան 24 ժամ հետո, որ արդեն Ամերիկայում, Միացյալ Նահանգներում արդեն առավոտ էր, ես արդեն պատասխանս տվեցի, ընդամենը մոտավորապես 50 օր հետո, 2004-ի հունվարի 30-ին ես տեղափոխել եմ վերջնականապես Հայաստան։ Ես երբեք չեմ նեղվել, որ ինձ ասում են աղբար։ Ես ընդհանրապես աղբար բառը նախ եղբայր բարի արևմտահայերի օգտագործած բառն է։ Ես երբեմն կատակով նույնիսկ ասում եմ ես աղբար եմ։ Աղբար բառը վիրավորական չի թվացել։ Առաջի շաբաթը, առաջի հենց աշխատանքային օրերը, որ ես հասել եմ Հայաստան եւ սկսել եմ շփվել այն մարդկանց հետ, որ տարիներ աշխատել եմ, չեմ ճանաչել այդ մարդկանց, բայց առաջի վարքյանից, որ հանդիպել եմ, զանգահարել եմ, ասել եմ ես պետք է մոտիկանամ, ինձ ընդունել են ճիշտ 10-20 տարվա ծանոթներ,
Ինձ հանձնել են իմ համակարգիչը, իմ սեղանը, իմ տեղը, որպեսզի ես արդեն պետք է մի քանի օր հետո աշխատանքի սկսեմ։ Տարիներով եղել է շփում, մինչև այսօր այդ մարդկանց հետ ունեմ շատ լավ կապեր։ Ափսոսում եմ մի հատ բանի, որ եթե ունենայի հնարավորություն շատ ավելի մանկուց, շատ ավելի փոքրահասակ ժամանակ գայի, իմ կապերն ու իմ մտերմությունը շատ ավելի ամրապնդված կլիներ եւ շատ ավելի շատ կլիներ։ Իմ տեղափոխվելուց հետո Հայաստան, իմ մայրը միացավ ինձ, փոքր քույրս միացավ ինձ, ընկերության մի մասը պետք է ինքն էլ ղեկավարեր, մենք ընտանեկան մի ընկերություն էր, որ ես աշխատել եմ։ Բնականաբար առաջի իմ յետ վերադառնալուց Սիրիա, իմ բոլոր շրջաբադը այնտեղ ինձ սպասում էին, ինձ փորձում էին իմ հետ հանդիպումներ կազմակերպել, նույնիսկ հայրս փորձում էր իր ընկերների միջավայրում ինձ կանչել եւ ասել Արի մի քանի խոսք ասա Հայաստանի մասին, իրանք ուրիշ կարծիք ունեն, դու փորձի քո կարծիքը ասել։ Շատերը վախեցած էին Հայաստան գալու, որ այստեղ մի քիչ փոքր շուկա է, իրանք ավելի շատ կերևան, վտանգավոր է, այսպիսի բաներ։ Իսկ ես ճիշտ հակառակ պատկեր ունեի, միշտ փորձում էի իրանց համոզել, որ Հայաստան շատ հնարավորություններ կա, որ դուք Սիրիա արդեն այդ ոլորտները այնքան շատ են, որ ձեր շուկայի բաժնեմասը արդեն փոքրացած է, իսկ Հայաստանում թե մասնագետների կարիք կա նորարարությամբ, թե որպես սփյուռքահայ շատ արդեն զարգացած է 2004 թվականը արդեն սկսել էին ժողովուրդը ընդունել, արդեն ավելի հասկանում էին սփյուռքահայության եւ Հայաստանի այդ շփման կարևորությունը դրսից կարծիք տվող մարդկանց մասին ես ինքս էլ միշտ ասում եմ երբ որ դու ապրում ես օտար երկրում դրսից կարծիք տալը հեշտ է կարծիքները տվողը իրանք իսկականում չեն զգում բայց ես երկու կարծիք ունեմ հենց այս հարցի շուրջ Իրականում պետք է թույլ տալ, որ մարդիկ իրանց կարծիքները ասել, բայց մենք պետք է մեր որոշումները, ովքեր որ այստեղ են ապրում, մենք պետք է մեր որոշումները իրանց հետ նույնիսկ բարձրաձայնել, որ այսպես է, իրականությունը այսպես է։ Շատ կարծիքներ կա, որ կարող ենք վերցնել, վերլուծել, լսել, բայց ես խորհուրդ եմ տալիս այդ բոլոր հայերը, որ խորհուրդ են տալիս, մի անգամ գան, զգան, ապրեն, տեսնեն, որբեսի խորհուրդ տալն էլ իրանց հեշտանա իրանց համար, որտեղ ավելի լավ կլինի, երբ որ դու գնաս շատ վառ օրինակով ջուրը հասկանաս սառնա թե տաք է նոր ավելի կայուն կամ ավելի հիմնավոր կարծիքներ տաս Մենք 8 տարի առաջ ստեղծել ենք բրենդինգ եւ վեբ կայքերի պատրաստման մի ընկերություն, շատ փոքր 1-2 հոգով ես ու կինս ստեղծել ենք ընկերությունը, եղել ենք մենք աշխատողները ընկերության, մենք գիշեր-ցերեկ աշխատել ենք միասին։ Այսօր 10-ից ավել աշխատակիցներ ունենք մեր անձնակազմում։ Հայաստանում առաջատար վեբ կայքի առաջատար ընկերություններից մեկն ենք, ունենք բազմաթիվ միջազգային մրցանակներ շահած Հայաստանից սպասարկում ենք 20-ից ավել երկրներում գոյություն ունեցող պատվիրատուների հետ եւ ընդլայնվում ենք համարում ենք որ ընկերությունը ինչքան էլ փորձենք ընդլայնել նպատակը կա տարբեր երկրներում գործընկերների եւ ինչ որ տարբեր գործունեություն ծավալելու բայց նպատակը փորձում ենք միշտ հիշել որ ընկերությունը ստեղծվել է Հայաստանում եւ պետք է մենք Որքան էլ որ մեծանանք, որքան էլ որ միջազգային մրցանակներով փայլենք, պետք է միշտ ցույց տանք, որ մենք հայկական ընկերություն ենք եղել եւ կմնանք հայկական ընկերություն։ Ես ծնվել եմ Իրանում, Թեհրան քաղաքում, հաճախել եմ հայկական դպրոց եւ միշտ հայկական մշակույթով լի ընտանիքում եմ եղել եւ շատ սերտ կապեր եմ ունեցել Հայաստանի հետ, առաջի անգամ այցելել եմ Հայաստան 94 թվին եւ շատ լավ հիշողություններ ունեմ, շատ 11 տարեկան եմ, երբ առաջի անգամ եկա Հայաստան։ Առաջի այցելությունից շատ մեծ ցանկություն կար իմ մեջ, որ շատ ռոմանտիկ զգացողություններ, շատ ռոմանտիկ կապ ստեղծվեց իմ եւ Հայաստանի միջեւ եւ ես որոշեցի, որ կփորձեմ համոզել ծնողներիս, որ գամ եւ Հայաստանում ուսանեմ։ 2010 թվականին ծանոթացա Հովիկի հետ։ Շատ հետաքրքիր էր այն փաստը, որ մենք համարյա թե նույն ժամանակահատվածում էինք տեղափոխվել Հայաստան 2004 թվին, երկուս էլ, բայց իրար չենք ճանաչում մինչև 2009 թվականը, 9-10 թվականը։
ու սփյուռքահայ լինելը դա օգնեց մեզ, որ մենք ավելի լավ իրար հասկանանք ու ավելի լավ ընկալենք խնդիրները, որ երկուս էլ առնչվում էինք այդ ժամանակ, այսինքն այդ միտքը, որ օքեյ ավարտել եմ, ես մնալու եմ Երևանում, գտնելու եմ գործ, շարունակելու եմ ապրել Երևանում, թե ես պետքա գործի, թե այլ պատճառներով լքեմ Հայաստանը ու լիքը այդ տեսակի խոսակցություններ կար։ Մենք փորձեցինք լուծել իրար հետ այդ խնդիրները, որ ունենք ու տենց մի 2-3 տարի ընկերություն անելուց հետո արդեն հիմնել էինք ընկերությունը մեր, որոշեցինք ամուսնանալ եւ Այդ շատ հետաքրքիր է, մենք մեր ամուսնության վայր, այսինքն պսակադրության վայրը փնտրելու համար շատ Հայաստանի շատ քաղաքներ այցելեցինք, որովհետև չէինք ուզում մեր պսակադրությունը լինի Երևանում։ Պսակադրության վայր ընտրելու համար մենք բավականին շատ քաղաքներ այցելեցինք եւ ավելի շատ, այսինքն փոքր ճամփորդություններով ավելի շատ բացահայտեցինք Հայաստանը ու շատ հետաքրքիր էր այդ փորձառությունը մեր համար եւ ի վերջո որոշեցինք, որ պետք է ամուսնանանք Սևանում, դա եղել է իհարկե իմ երազանքներից մեկը եւ տենց ամեն ինչ հաջողությամբ կարողացանք դասավորել եւ ամուսնացանք 2013 թվականի օգոստոսի 10-ին Սևանում եւ ունենք շատ մտերմիկ հարսանիք էր, ինքը շատ մեծ խնջույք չէր, բայց կային մեզ շատ հարազատ եւ մեր ամենամոտ մարդիկ եւ բավականին լավ ժամանակ անցկացրեցինք։ Ես եւ Անգինեն 7 տարի առաջ պսակվեցինք, մենք 10 տարի արդեն իրար ծանոթներ ենք, մոտ 3 տարի իրար հետ հանդիպում էինք, մենք 2 տարի հետո հանդիպելուց որոշեցինք, որ իրար հետ գործունեությունը սկսենք, որտեղ ինքը իմ աշխատաձևը շատ էր հավանում։ Անգինեն իրանահայ է, մենք երեխաներ այս պահին չունենք, մենք խորացած ենք մեր գործունեության մեջ, ապրում ենք Հայաստանում, ամեն անգամ, որ ճամփորդում ենք Հայաստանից 10 օրից ավել արտասահման ցանկացած երկիր աշխարհի ամենագեղեցիկ վայրն էլ 10-րդ օրը կարոտում ենք մեր տունը, որը գտնվում է Երևանում։ Ես տարիները ի վեր փորձում եմ իմ ցանկացած շրջապատին, որը դուրսը գտնվում են, ինչ որ իմ քարոզարշավ երևի կոչեմ, իմ քարոզարշավն եմ անում, բայց ոչ թե համոզելով իրենց, որ լավ է, մենակ թողեք ամեն ինչ եկեք, ոչ։ Միշտ իրանց ականջի մի ծայրը միշտ փորձում եմ իմ ձայնը իրանց հուշել, որ Հայաստանը այնտեղն է, որ կարող եք հնարավորությունները տեղափոխել եւ գալ եւ շարունակել։ Ես տարիները ի վեր փորձում եմ իմ ցանկացած շրջապատին, որը դուրսը գտնվում են, ինչ որ իմ քարոզարշավ երևի կոչեմ, իմ քարոզարշավն եմ անում, բայց ոչ թե համոզելով իրենց, որ լավ է, մենակ թողեք ամեն ինչ եկեք, ոչ։ Միշտ իրանց ականջի մի ծայրը միշտ փորձում եմ իմ ձայնը իրանց հուշել, որ Հայաստանը այնտեղն է, որ կարող եք հնարավորությունները տեղափոխել եւ գալ եւ շարունակել։ Եվ վերջապես 6 տարի տևողությունից հետո ես կարողացա ինչ-որ մի իմ շրջապատի միջից որոշ մարդկանց կարողացա համոզել եւ այսօր Հայաստանում են ապրում եւ շատ ուրախ եմ, որ Հայաստանում են ապրում։ Ես չեմ համարում, որ ես եմ համոզել իրանց, բայց նույնիսկ 1% ձայնը իրանց ականջի մեջ, որ միշտ եղել է եւ նույնիսկ երբ որ իրանց փորձում ես համոզել, որ ձեր գործունեությունը շատ հեշտ է տեղափոխել։ Նույնիսկ ինչպես որ ես մի քիչ առաջ նշեցի, կողքից կարծիք տվողներից մեկն եմ եղել այն ժամանակ, որ ես տեսել եմ իրանց հնարավորությունները, փորձել եմ իրանց հնարավորություններին մի հատ բարի կարծիք տալ, որ կարող եք այսպիսի ձևերով, այս քայլերով շատ հեշտությամբ կարող եք գալ Հայաստան եւ շարունակել ձեր գործունեությունը։ Հայաստան գալու վախը կամ Հայաստան գալու հաջողություններով հասնելու չհասնելու նմանատիպ մտահոգությունները զուտ վերացնելու համար շատ բարձ մի հատ կարող եմ նախադասություն ասել, եթե ես կարողացել եմ Հայաստանում 1% հաջողվել,
նույն ձևի դուք կարող եք ցանկացած մարդ կարող է Հայաստանում հաջողությունների հասնի։ Եթե դուք հաջողվել եք դրսում, նույն ձևի կարող եք գալ Հայաստանում հաջողվել։ Հայաստանի հնարավորությունները շատ երկրներ, ես անկեղծ եմ ասում, չունի։ Կարծում եմ, որ Հայաստանի հնարավորություններից օգտվելով, Հայաստանի շատ հեշտ հնարավորություններ ունի, որ շատ երկրներ չունեն, սկսած ընկերություն գրանցելուց, սկսած հարկային իր դրամաբանական հարկի չափսերից, վերջացնելով մեր ցանկացած կոմունիկացիա թե լինի, ինչպես նշեցի, ռոպեական մենք կարող ենք ցանկացած երկիր հասնել կամ ռոպեական կարող ենք կապ հաստատել։ Ես տեսնում եմ իմ ամբողջ կյանքը Հայաստանում միշտ լինել, նույնիսկ եթե ես ունենամ գործունեություններ տարբեր երկրներում, ես չեմ պատրաստվում Հայաստան ինչ որ կառուցել եմ, օրից մի օր փորձեմ փոխել կամ տեղափոխել իմ կառուցածը արտերկրում, ես նպատակ ունեմ միշտ Հայաստանում թողել ամեն ինչը, բացակայել կարճ ժամանակով, մեծամասնությունը լինել Հայաստանում, նույնիսկ բացակայությունները կարող են լինել գործնական, բայց հիմնական ինձ փնտրողը պետք է գտնի Հայաստանում։